Որ նայեք, էս է Վանաձորի միջպետական ճանապարհն է, որը որ մի ամիս առաջ նկարել էի, այս զիբիլները նորից մաքրող չի եղել, հետևացող չի եղել, այս զիբիլներն է օր օրի սենց ավելանում է։ Այ փնթի ժողովուրդ, ձեզ էլ եմ ասում։ Եկեք այս զիբիլները բերեմ, խոսքը թափեմ այս տարասի վրա։ Ու այս սենց զիբիլները թափած է ժողովուրդ ջան։ Հետևացող չկա, մաքրող չկա, աշխատող չկա։ Հիմա մի քիչ բարձրանամ վերև, ընդեղ էլ էի բան նկարել։ Ես ինչը որ նկարում եմ, նորից անդրադառնում եմ դրան։ Հեսա գնամ տենամ, դե մաքրվել ա, թե չէ, գցեմ սրան։ Անայ ժողովուրդ, էս է թազա ճանապարհն ա, ուլա մի հատ ստե ես բարդակ վիճակը նայ։ Անայ տուփեր են դրել, որ ջուրը չգնա։ Երևի ուզում են ստե ծակեն, գնա բան, ջուրը սենց դեպ էդ գետին գնա կպնի։ Ու այս սենց մենք հեն տակն էլ ա, սա սենց վիճակ։ Այք, անայք, вообще ծակ չկա, որ ջուրը գնա, անայք։ Թազա սարքած, այք։ Այ դուք այսքան անտարբեր եք։ Ու ափսոս մեր փողերին, որ այս են ժողովուրդը տալիս ա, սենց բերում եք սարքում եք, ու ոչ մի արդյունք չկա։ Նորից էլի փող եք հավաքում, նորից էլի սարքում եք, նորից էլի փող եք հավաքում, նորից էլի սարքում եք։ Արա, դուք սկի այս սենց տարական բաները ուշադրություն չեք դարձնում, արա։ Էս ջուրը ոնց պտի գա, արա, ստեից, լա նայ։ Սենց ստեից ջուր ոնց կարա գա։ Ու սաղ ա սենց, էլա նայեք, մինչև ես իմ որ